Էրդողանի հետ Փաշինյանի հանդիպման օրը սկսված ռեպրեսիաների ալիքը նոր թափով այսօր վաղ առավոտից Հայաստանում խուզարկությունների, ձերբակալությունների եւ գաղտնի ձայնագրությունների աղմուկ է։ Երեկոյան սպասվում են կալանքի միջնորդություններով դատական նիստերը։ Բագրատ Սրբազանը, Դաշնակցության Հայաստանի Գերագույն մարմնի անդամ Իգոր Սարգսյանը, Արցախի ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Գալստյանը եւ մյուսները։ Փաշինյանի մեղադրանքը. Սրբազան պայքարը պլանավորել էր Հայաստանում իրականացնել ահաբեկչական գործողություններ ուղղված իշխանությունը զավթելուն։ Մեղադրանքները կեղծ են, իրենք են հորինել, մեծ շոու են սարքում իշխանությունը պահելու համար։ Ազգային անվտանգության ծառայությունը պետք է ձերբակալի Փաշինյանին սահմանադրական կարգը տապալելու համար։ Դաշնակցության Հայաստանի Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի մեկնաբանությունը։ Լրտեսների մահապատիժներ Իրանում, Իրանի քաղաքացիների ձերբակալություններ Միացյալ Նահանգներում, Թրամփի նոր հայտարարությունները Իրանի մասին եւ գլխավոր հարցը այս պահին. Իրանի միջուկային կարողությունները ոչնչացված են, թե վնասված։ Այս ամենը մանրամասն եւ ավելին երեկոյան 9-ին Ալֆա Նյուզի լրատվական ուղիղ եթերում։ Միացեք։